Ռազմական գործողությունները շարունակվում են արդեն գրեթե 1 ամիս եւ փորձագետներն ասում են, որ եթե հարձակվող կողմը, այսինքն տվյալ դեպքում Ադրբեջանը, առաջին մի քանի օրվա ընթացքում չի կարողանում հասնել վճռական առավելության, ապա կողմերը մխրճվում են պատերազմի մեջ եւ պատերազմը կարող է երկար տևել։ Я не думаю, что война может продлиться долго. Ես չեմ կարծում, որ պատերազմը կարող է երկար ձգձգվել, քանի որ Ադրբեջանի հարձակողականներ ուժը զգալիորեն սպառված են։ Դա վերաբերում է նաև զինամթերքին, որը Ռուսաստանը չի մատակարարում փողային և հրթիռային հրետանու համար։ Բացի դրանից հնարավոր չէ կարճ ժամանակամիջոցում վերսկսել զրահատեխնիկայի մատակարարումները։ Դա տեխնիկապես է անհնար։ Նաև Ադրբեջանը չունի այսօր պատրաստի մարտունակ ռեզերվ, դրա համար պատերազմը շարունակելու միակ միջոցը Բաքվի համար թուրքական զորքերի զանգվածային ներգրավումն է, սակայն պետք է հասկանալ այստեղ, որ Թուրքիայի ներգրավումը պատերազմին նշանակում է նաև Ռուսաստանի ներգրավում պատերազմին։ Թուրքիայում սրան գնալ իհարկե չեն ուզում։ Նրանք շատ լավ հիշում են, թե ինչ ծանր վիճակում հայտնվեցին այս տարվա փետրվար մարտ ամիսներին Իդլիբում։ Երկրորդը, պրոթուրքական զինված ուժերը հիմա ծանր հարվածներ են ստանում Սիրիայում։ Եթե Թուրքիան չհասկանա, որ պետք է զսպված լինել և խուսափել ավելորդ միջամտություններից, ապա ոչ ոք չի կարող բացառել, որ Սիրիայի ազգային բանակը հարձակում կսկսի Իդլիբի շրջանում, որտեղ 7000 թուրք զինվորական կա։ Այդ դեպքում թուրքերը կհայտնվեն ծանր վիճակում։ Օթային աջակցության բացակայության դեպքում թուրքերը մեծ կորուստներ կունենան։ Դա բացասական ազդեցություն կունենա Թուրքիայում եւ մասնավորապես Էրդողանի վարկանիշի վրա։ Ես կուզենայի նշել եւս մեկ առանցքային փաստի մասին։ Դա այն է, որ վերջապես Միացյալ Նահանգները եւս ներգրավեց բանակցային գործընթացին։ Միացյալ Նահանգները կարող է եւ ֆինանսապես եւ տնտեսապես ճնշում գործադրել Թուրքիայի վրա եւ ստիպել, որ Թուրքիան դադարեցնի կամ առնվազն չընդարձակ իր միջամտությունը այս հակամարտությունում։ Ես կարծում եմ, որ հենց Թուրքիան դադարեցնի իր ներգրավության մեծացում այս հակամարտությունում, Ադրբեջանը ստիպված կլինի գնալ բանակցությունների, բայց այստեղ դիրքորոշումը պետք է հետևյալը լինի. ճակատային գծի հաստատումը պետք է ուղեկցվի Լեռնային Ղարաբաղին կարգավիճակի տրամադրմամբ։ Կարծում եմ, դա կարող է լինել նաև հետաձգված կարգավիճակ, բայց հիմա այդքան զոհերից հետո այլ խոսակցություն չի կարող լինել։ Ոչ մի հինգ շրջան Լեռնային Ղարաբաղը չպետք է փոխանցի Ադրբեջանի։ Խոսք պետք է լինի միայն առնվազն կարգավիճակի տրամադրման մասին ճակատային գծի հաստատումով։ Պլանավորելով հարձակումը, ինչ հաշվարկ ուներ թուրք-ադրբեջանական բանակը։ Ըստ երևույթին, այդ կողմը ցանկանում էր առավելության հասնել օդում՝ ԱԹՍ-ներ, ինքնաթիռներ, ուղաթիռներ։ Սակայն այդ հաշվարկը ըստ երևույթին չի իրականացվել։ Хочу заметить, что он не оправдался благодаря российской поддержке. Պետք է նկատեմ, որ չարթարացվեց շնորհիվ Ռուսաստանի Դաշնության աջակցության։ Ըստ որոշ տվյալների, ռադիոէլեկտրոնային պայքարի համակարգերի մատակարարումը մասնավորապես Կրասուխա համակարգի, որը իրեն գերազանց է դրսևորել Լիբիայում, իջեցնելով թուրքական հանութաչուները, այնտեղ իջեցվել է թուրքական 15 հանութաչու, հակաօդային պաշտպանության այլ Պանցիր SM համակարգերի հետ, որը Պանցիր S1-ի ավելի կատարելագործված տարբերակն է, շատ կարևոր գործոն է հանդիսացել, որը հետս հետո օգնել է բեկել իրավիճակը։ Արդյունքում օդային առավելությունը չեզոքացվել է։ Սա շատ կարևոր հանգամանք է, հատկապես հարավում ընթացող մարտերի պարագայում, որտեղ չկա դիրքային պատերազմ։ Այնտեղ պատերազմը մանևրող խմբերի միջև է, օջախային է, եւ հենց այնտեղ է շատ կարևոր, որպեսզի Ադրբեջանն ու Թուրքիան չունենան առավելություն օդում։ Եթե խոսենք ոչ անօթաչու ավիացիայի մասին, ապա այստեղ Թուրքիայի մասնակցությունը շատ մեծ չէ։ Ըստ որոշ տվյալների, թուրքական 4-ից 6 F-16-ի մասին է խոսքը։ Ադրբեջանական կողմը ոչ անօթաչու ավիացիայում այնքան էլ մեծ առավելություն չունի, որպեսզի կարողանա փոխել իրավիճակը։ Բացի դրանից, Ադրբեջանի եւս հակաօդային պաշտպանությունում մեծ կորուստներ ունի, այսինքն Ռուսաստանի օգնության եւ հայ զինվորների հերոսության շնորհիվ հնարավոր է եղել փոխել իրավիճակը օդում։ Միաժամանակ ուզում եմ հիշեցնել, որ շարքից դուրս է հանվել զրահատեխնիկայի կեսից ավելին, այս իրավիճակում մասշտաբային հարձակում ծավալել Ադրբեջանը չի կարող։ Не может.